Բարձրացած հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում տեղի ունենա քննարկում հարկային եւ տեսչական ստուգումների խնդիրը բիզնես ոլորտում թեմայով։ Քննարկման մեր բանախոսներն են Վահագն Համբարձումյան, հարկային խորհրդի անդամ, Հայաստանի ՊՄՁ հաշվապահների ասոցիացիայի նախագահ, Գագիկ Մակարյան, Հայաստանի Հանրապետության գործատուների հանրապետական միության նախագահ եւ Արմեն Եսոյան, հարկ վճարողների եւ գործարարների իրավունքների պաշտպանություն ՀԿ նախագահ։ Շնորհակալ եմ ձեզ, պարոնայք, մեր հրավեր ընդունելու եւ ներկա գտնվելու համար։ Գիտեք, վերջերս, այսինքն կարելի ասել հենց նշանակումից հետո էլ, ու հատկապես վերջերս, Հայաստանի Հանրապետության վարչապետը գրեթե, չգիտեմ, յուրաքանչյուր նիստին կամ նիստը մեկ, այսպես անդրադառնում է այս խնդրին, նշելով, որ որ կազմակերպություններում, այսպես կամ խմբեր կազմակերպություններում կամ ոլորտներում պետք են տեսչական հարկային ստուգումները, որտեղ պետք չեն, մեկ-մեկ կոչ է անում իրավապահ մարմիններին, նաև հարկային մարմիններին թույլատրել տեսչական ստուգումները կամ ընդհանրապես ստուգումները բիզնեսից հեռու մնալ եւ այլ եւ այլը, բայց մյուս կողմից էլ նաեւ կոչ է արվում ուրեմն պատժել ոչ բարեխիղճ հարկատուներին։ Պարոն Մակարյան, հարցը ուզում եմ ձեզ ուղղել սկզբի համար, ընդհանրապես ինչպես է բիզնեսը առաջացնում այս մեսիջներին, արդյոք սրանք տեղին են, ճիշտ են եւ այն է, ինչ պետք է այսօր բիզնեսին։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Դուք լավ բառ օգտագործեցիք, բիզնեսից հեռու մնալ։ Բիզնեսից հեռու մնալ երկու իմաստ ունի. ստուգումները իրականացնեն ճիշտ ձևով եւ նաեւ բիզնեսով չզբաղվեն։ Բիզնեսից հեռու մնալը ես նաեւ այդպես եմ հասկանում։ Ցավոք սրտի, բազմաթիվ ստուգող մարմիններ այսօր մեծ բավականությամբ նախընտրում են նաեւ բիզնեսով զբաղվել եւ դրանով առաջացնել անհամասար մրցակցություն եւ երևույթներ տարբեր։ Անկողմնակալ վերաբերմունքը դառնում է կողմնակալ եւ բնականաբար իրենց նաեւ լծակներ օգտագործում են այդ նպատակների համար։ Մեզ մոտ Հայաստանում վարչապետի նաեւ կոչերին գալով ուզում եմ ասել, որ այս 25 տարիների ընթացքում, հատկապես վերջի երևի 20-ամյակի ընթացքում, ավելի շատ վարչահրամայական մեթոդներն են շարունակել զարգանալ Հայաստանի Հանրապետությունը եւ դրանք ցավոք սրտի այդ ռազմավարությունը կամ այդ մոտեցումը կամ այդ փիլիսոփայությունը ներառվել է նաև տարբեր օրենքների մեջ, եւ այդ օրենքների հիման վրա նաև դրանք վերածվել են մեթոդական նյութերի, տեսչական ստուգումներում, ասենք թե սկզբունքների, գործելակերպի եւ այլն։ Եվ այնքան է դա մտել արդեն տարբեր մարմինների գործելակերպի մեջ, որ իրենք նույնիսկ հաճախ չեն նկատում, որքան է իրենց վերաբերմունքը վարչահրամայական։ Սկսենք դրանից։ Հիմա, երբ որ վարչապետը խոսում է այդ բիզնեսից հեռու մնալու կամ չափավոր ստուգումների կամ ծայրահեղ դեպքերը մանրակցտացնելու, նկատի ունենք մի քանի բաներ։ Առաջինը, որ տնտեսական վիճակը այնպիսին է, որ ամեն մի ստուգումը, որը որ կարող է այդքան օգուտ չի բերում պետությանը, որքան կարող է հակառակը վնաս բերել, դեռևս հենց այդ ոչ ուրեմն սկզբունքային և կողմնակալ ստուգումների հետևանքով, նրանով է նաև զգուշավորվում։ Երկրորդը, որ տարբեր ստուգումները այսօր վերջին նաև տարիների ընթացքում և ներկայումս նաև 16 թվականի արդյունքներում հսկայական ձեռնարկություններ դրել են տարբեր խնդիրների առաջ։ Հազարավոր ընկերություններ գտնվում են սննկացման գործընթացների մեջ։ Օրենսդրությունը, տեսեք, ինչու է հենց ես ասում եմ, որ օրենքն է դրան բերել նաև։ Հարկային մարմինները ժամանակին հասել են նրան, որ օրենսդրության մեջ գրված է, որ 60 օրվա ընթացքում 1-2 միլիոն դրամ պարտավորություն առաջանալով դեպքում իրանք ունեն դիմելու սննկացման հայտով։ Այսինքն, ձեռնարկությունները անկախ իրենց չափից, իրենց շրջանառությունից, հաշվի չանելով տնտեսական գործոնները, այդպիսի ժամկետներ են դրա։ Իսկ 60-ները, դուք գիտեք, դա այնպիսի մի ժամկետ է, որի ընթացքում, եթե ասենք նորմալ արտահանողը արտահանի ուզենա իր ապրանքի վճարումը ստանալ, 60 օրվից շուտ համարը չի ստանում։ Հիմա ԵԱՏՄ-ի պայմաններում նույնիսկ, որ գնում է 90 օր կամ ավել միջի ժամկետներ, այսինքն տեսեք, օրենքի սննկացման օրենքի այդ կետը չի համապատասխանեցված այսօրվա ԵԱՏՄ-ի կամ տնտեսական իրավիճակի հետ, որը Հայաստանը նաև կրում է։ Հետևաբար ինքը միշտ գտնվում է այդպիսի վտանգի առաջ։ Երկրորդ, որ այսօր սննկացման տարբեր ուղիները դարձել են մաքրվելու ճանապարհ և կան կեղծ գործնություն իրականացնողներ, որոնք որ կարող են ապրանքներ գնել և այլ, այդ թվում նաև բիզնեսի մեջ, և քցելով
եւ սննկացման գնալով մաքրվել։ Օրենքը թույլ է տալիս, որ իրեն կարող են ինքնա սննկացման հայտ ներկայացնել եւ մտնել այդ գործառույթների մեջ։ Երրորդ խնդիրը դրա բնականաբար դրան կոռուպցիոն ռիսկերն են, որոնք որ յուրաքանչյուր ստուգումները կարող են գեներացնել։ Չորրորդը ոչ ֆորմալ տնտեսություն է։ Ես անցած շաբաթ մի առիթով ասել եմ մեր լրագրող գործընկերներին, որ այսօր մի հետաքրքիր իրավիճակ է առաջացել, որը նաեւ կառավարությունն է շատ լավ հասկանում եւ տեսնում։ Դա այն է, որ ոչ ֆորմալ տնտեսությունը շատ հետաքրքիր ձևով հավասարակշռված է սոցիալական իրավիճակով։ Այսինքն, ոչ ֆորմալ տնտեսությունը այսօր դարձել է սոցիալական վիճակը որոշակի մեղմացնող գործոն, որովհետև եթե մենք ոչ ֆորմալ տնտեսությունից դուրս բերենք շատ ձեռնարկությունների, որոնք որ աշխատուժը սկսեն ձևակերպել լեգալ կամ իրենց շրջանառությունը լեգալացնեն, ապա իրենք չեն կարողանա այդքան աշխատող պահել կամ այդպեսի աշխատավարձ տալ կամ այդ ցարգը։ Հիմա ավարտում եմ ես։ Եվ հետևաբար չէ, ստվերի մասին դեռ խոսենք, խոսենք, բայց նաև այստեղ էլ էս խնդիրը կա։ Այսինքն, ինչ է ստացվում, որ պետական եկամուտների կոմիտեի գործառույթները շատ ավելի հիմա բարդացել են։ Ես ուզում եմ նաև դրան գալ, շատ խճճված են։ Եվ երբ որ ես այսօր գալուց առաջ ուսումնասիրեցի ՊԵԿ-ի կանոնադրությունը, ես ընդհանրապես հաճախ եմ ուսումնասիրում տարբեր պետական մարմինների կանոնադրություն, տեսնելու թե որն է նրանց առաքելությունը և ինչ նպատակներ ու խնդիրներ են ձևակերպված։ Նպատակները, որոնք հիմնականում ես կարդացի խնդիրները, դրանք հարկերի հավաքման, մաքսային ոլորտում կամ միջազգային, ուրեմն, պայմանագրերի կատարման, բյուջեի լցման պարտավորությունների կամ սպառողների շահերի պաշտպանության հետ կապված խնդիրներ են։ Տնտեսական մասը ցավոք սրտի թույլ է եւ համարյա բացակայում, այսինքն այն մասը, որ ՊԵԿ-ը լուրջ դերակատարությունը նաեւ տնտեսական իրավիճակի վերաբերյալ տալու վերլուծական արձագանքներ, ելնելով իր հարկերի հավաքման խնդիրներից կամ ձեռնարկությունների չափերից կամ մարզային երևույթներից կամ ոլորտային զարգացումներից, որոնք կարող են դիվերսիֆիկացված մոտեցումներ ձևավորեն կառավարության ներսում, իրականում դա համարյա թե արտահայտված չի կանադրության մեջ։ Այսքան առայժմս եւ շարունակենք։ Շնորհակալ եմ, պարոն Եսայան, ես խնդրեմ խոսք փոխանցում եմ ձեզ։ Հարցը հետևյալն է, իհարկե պարոն Մակարյանը հիմնական եւ այսպես կոմպլեքս խնդիրները նշեց, բայց մեկ բանի անդրադարձավ, նշելով, որ այսպես ուրեմն հարկահավաքման գործընթացը եւ դրա մասին շատ է գրում նաեւ մամուլը, խոսում են փորձագետները, կարծես թե մինչեւ հիմա պլանային տնտեսության նման է եղել Հայաստանում, այսինքն կոնկրետ ինչ որ տեսուչների վրա կամ կոնկրետ հարկայինի այսպես բաժնի վրա եւ այլ դրված է եղել այսքան կամ կոնկրետ ամսվա վրա դրված է եղել այսքան ինչ որ չափաբաժին։ Երբ որ նայում ենք նաև մեր այսպես տնտեսության դինամիկան ամիսներով հարկերի հավաքման տեսանկյունից, մոտավորապես այդպես է, ինքը շատ չի տեղաշարժվել, հա, եղել է այնքան, ինչ որ 100 միլիարդ ենթադրենք, հա, դրա շրջանակներում է միշտ հավաքվել։ Այս հարկահավաքման ձևը եւ այս վարչարարությունը, ինչպես նաեւ վարչապետի մեսիջները, հայտարարությունները, ընդհանրապես բիզնեսին կամ հարկ վճարողներին որքանով է ձեռնտու, որքանով են նրանք պատրաստ այս պայմաններում շարունակել աշխատել։ Խնդրեմ։ Ուրեմն այն մեթոդները, որոնք որ կիրառվել են արդեն շուրջ 20 տարի է հարկային մարմինների կողմից, ըստ էության չեն փոխվել։ Նոր նկատում ենք մենք մեր դիտարկումների արդյունքում, որ մեթոդներ ուզում են նոր ներմուծվել, սակայն դեռևս դրանք չեն հասել համապատասխան վարչարարական մարմինների եւ վարչարություն իրականացնող սուբյեկտներին։ Ես դա մի քանի պատճառներով եմ պայմանավորվում, որ ընդհանրապես վերջին տարիներին նոր նախորդ տարում սկսվեց որոշ վարչարարական ղեկավարների հարկային մարմնում փոփոխությունները, որոնք ըստ էության մեր համար շատ էական են։ Մենք պետք է փաստենք մի բան, որ վարչարարական մեթոդները դրանք թելադրում են այն վարչական մարմնում ղեկավար պաշտոններ ստանձնած սուբյեկտներից, և 20 տարի առաջ այն մարմինը Պաշտոնյան ով կար, 20 տարի էլ նույն մեթոդներով ղեկավարվում էր։ Հիմա փոխվել են, հույսով ենք, որ դա հեյապես կարող է տեղի չարժել դրա մեթոդների փոփոխությունը։ Կախված նրանից, թե Հանրապետության վարչապետը համապատասխան մեսիջներ է ուղղում տնտեսվարող սուբյեկտներին, որ ոչ բարեխիշները պետք է պատժվեն, ինչպես դուք նշեցիք, այդպիսի մեսիջները բազմից են եղել, ես կարծում եմ, որ պետք է մեթոդն այլ լինի, ոչ թե ընդհանրապես տնտեսվարող սուբյեկտին պատժելու մասին քաղաքականություն չպետք է լինի, այլ պետք է համապատասխան համաչափ վարչարություն իրականացվի։ Մենք տարբեր իրավական ակտեր ունենք, այդ թվում օրենսդրության մեջ սահմանված
որ վարչարությունը պետք է լինի համաչափ, այսինքն դա պետք է նպատակ չհետապնդի, ինչպես իմ գործընկերը նշեց, գործանելու տնտեսվարող սուբյեկտին, գործարարին, այլ պետք է նպատակ ունենա, որպեսզի տնտեսվարող սուբյեկտը գործի միևնույն հավասար պայմաններում. Եթե նույնիսկ տնտեսվարող սուբյեկտը որևիցե իրավախախտում է թույլ տալիս համապատասխան հարկային օրենսդրության շրջանակներում, դա նույնիսկ դա չի ենթադրում, որ պետք է ամբողջ վարչական լծակները ուղղել և կործանել այդ տնտեսվարող սուբյեկտին, պետք է տեսնել այն իրավախախտման համար նախատեսված պատասխանատվությունը, արդյոք կոնկրետ տվյալ տնտեսվարող սուբյեկտի նկատմամբ կիրառելուց համաչափ է, թե ոչ, որովհետև մեր հարկային օրենսդրությունը նախատեսում է տարբեր պատասխանատվության միջոցներ, ասենք հաշվետվությունն ուշացնելուց, ասենք սխալ հաշվարկներ կազմելուց, սխալ հաշվապական հաշվառում վարելու, իհարկե կան նաև դիտավորյալ հարկերը թաքցնելու, խուսափելու դեպքեր, բայց այդ բոլոր դրվագների համար օրենսդրությունը նախատեսել է մի քանի պատասխանատվության միջոցներ, իսկ վարչարություն մասնավորապես ստուգում իրականացնող տեսուչների առջև խնդիր է դրվում, գնում եք ստուգման արդյունքում ինչ-որ X տուգանք եք նշանակում, այնպես եք անում, այսքան Y գումար գանձեք, հա, այստեղ պետք է նպատակը այդ Y գումար գանձելը չլինի, վարչարարությունը ընդհանրապես բարեխիղճ հարկ վճարողին համապատասխան հավասար դաշտում պահելու համար այդ վարչարարությունը պետք է ֆիսկալ նպատակ չհետապնդի, այն պետք է հետապնդի հարկ վճարողին, այն թերացող հարկ վճարողին ուղղելու նպատակ, այլ ոչ թե նրան պատժելու, վերացնելու։ Իհարկե իմ գործընկերը ճիշտ նշեց և ընդհանրապես բոլորս տեսնում ենք, որ բազմաթիվ ընկերություններ թե դադարեցնում են իրենց գործունեությունը, ինչպես նաև հայտնվում են սնանկության եզրին, ամեն օր նման դրվագներ հանդիպում ենք։ Ես այսօր վարչապետի կողմից կատարված հայտարարությանը մեկ այլ ասպեկտից կուզենայի անդրադառնալ, հաշվի առնելով Հանրապետությունում ազգային ժողովի ընտրությունների նախընտրական ժամանակաշրջանը, ես կոչ կանեի մեր վարչական բոլոր մարմիններին համապատասխան ստուգումներ իրականացնելու այ հայտարարված ոչ բարեխիղճ հարկ վճարողներին հայտնաբերելու գործողությունները չդարձնեն հակադիր թիմում հայտնված գործարարներին պատժելու մեխանիզմի, այսինքն եթե վարչարարություն անում են, եթե համապատասխան ստուգումն անում են և տեսնում են, որ որևէ հարկ վճարող թերացել է, ապա դա նպատակ չէ հետապնդի իրենց հակառակորդին կործանելու, որտեվ դա պետք է բացառապես հեռու լինի քաղաքական գործունեության տեսանկյունից և ապահովի մարդկանց բազմակարծության իրավունքի իրացումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Համբարձյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, հատկապես նոր օրենսգրքի լույսի ներքո ես կուզեի նայենայինք, մեր մյուս բանախոսները նշեցին որոշակի խնդիրներ, որոնք որ դեռ պահպանվում են այս օրենսգրքի, այսինքն այս օրենքների, հարկային օրենքների տվյալ դեպքում, հա, շրջանակներում, բայց մշակվել է նոր օրենսգիրք, որը կարծես թե պետք է լինի, այդպես է ասվում, այսպես բիզնես ոլորտի սահմանադրությունն է, հա, արդյոք այն ստեղծում է, և վարչապետի մակարդակով է շատ ասվում, են հավասար պայմանները բոլոր խաղացողների համար տնտեսական դաշտում, թե ոչ, և արդյոք, այսինքն ինքը ստեղծում այնպիսի պայմաններ, որպիսի հարկման բազան ավելանա Հայաստանում, ոչ միայն եղած ռեսուրսները կամ եղած աղբյուրները ավելի շատ հարկվեն, այլ հարկման բազան մեծանա, խնդրեմ։ Շնորհակալություն, ուրեմն ես կփորձեմ մի քիչ ավելի կոնկրետ անդրադառնալ այն հիմնախնդիրներին, որոնք որ մենք որպես մասնագիտական կառույց, որպես ասոցիացիա հաշվապահների ՓՄՁ վերենք հանել ներկա գործող օրենսդրության մեջ, բացեր են, ու հիմնականում քանի որ այսօր թեման մի քիչ հսկողության ենթատեքստում եք, փորձեմ հենց այդ բլոկը առանձին ներկայացնեմ, ուրեմն ստեղ մի քանի կետով ներկայացնեմ այն բացերը, որոնք որ մենք ներկայացել ենք ոչ միայն մեր կառույցը, այլ նաև այլ հասարակական կառույցներ, որոնք միասին համատեղ ներկայացել ենք հարկային խորհրդում և ստացել են լուծումներ, հա, օրինակ այսօրվա գործող օրենսդրությունը, տեսեք ինչ բացկացենք, օտարերկրապետությունը հարցում արվում ստուգման ժամանակ, որևէ ասենք ճշտման համար, հա, ընթացեք ստուգումը կատարում և նրա համար ժամկետ սահմանված չէ, երբ է ինքը պատասխանը ստանալով 10 օրյա ժամ, բայց ժամկետ չկա, երբ կլինի, սրա վրա սահմանափակում դրվեց, որ 180 օրա չի եկել պատասխանը, վերջ, ինքը արդեն ստուգումը
համարումա պատասխան չկա։ Նու կասեցման հիմքերի հետ կապված, հիմա այսօրվա գործող օրենսդրությամբ ստուգումը կասեցվում է, բայց իրականում հարկվճարողը տեղյակ չի հիմքերի մասին։ Հա, ինքը չգիտի այդ կասեցման հիմքերը, ինչ հիմքեր են, նոր հարկային օրենսգրքով ամրագրվել է, որ այդ կասեցման հիմքերը պարտադիր պետք է իրազեկվեն։ Խնդիրեր, նայեք, ուրեմն արտագնա ուսումնասիրությունների ժամանակ, նույն այս տերմինը հիմա կիրառում օրենսդրության հարկային օրենսգրքի մեջ, ինչի այն ներկայացնում, երբ որ գնում են օրինակ ասենք չափագրման։ Այսօրվա գործող օրենսը մտնում են հարկվճարողի մոտ չափագրման, ու այդ մեր խնդիրը տեսել ենք։ Հարկվճարողից պահանջում են աշխատավարձների վճարման ամփոփագիր, որը ընդհանրապես չափագրման այդ պահին որևէ առանցություն չունի, էլ իրենց չափագրման գործընթացի հետ, դրա համար սահմանվել է, որ պարտադիր պետք է ներկայացվի հստակ ցանկը, ինչ են պահանջում, մտնում է ստուգման, ցանկը ընդ որում ցանկը ոչ թե սահմանում է կոնկրետ այդ պահին մտնող, այլ ցանկը սահմանում է հարկային մարմնի կողմից, որ սրա շրջանակում դու կարաս փաստաթղթեր ուսես։ Նստեղ ակտի նախագծի առարկության օրն էր, անարդար էր, ասում ենք խիա, տենց դուք 10 օր ժամկետ եք ուզում հարկային մարմինը, որ ակտը կազմեք, բայց մեզ տալիս եք 5 օր ժամկետ, որ մենք առարկենք, 5 օրը բերեցել հավասարացրել են 10-օրյային։ Խնդիրը եղել նաև հետևյալ մասով, որ արձանագրությունը ուրեմն ներկայացվում է, ներողություն, հանձնարարի ներկայացումը, բայց 30 հիմա գործողությունը երբ ասենք հավես տվեց, ինքը կարող է ստուգում, չկա էլի սահմանափակում, երբ հա նոր հարկային օրենսգրքը մեխել ենք, սո եթե 30 օրվա ժամկետում ինքը չի անում, ինքը համարվում անվավեր այդ հանձնարարը։ Նստեղ խնդիրները մի քիչ շատ են, ես հիմնականների վրա անդրադարձակ, ուզեմ նաև անդրադառնալ պատասխանատվության հետ կապված։ Տեսեք ինչ անարդար պահ կա հիմա հենց այս պահին գործող։ Մարդը իր հարկը ցույց է տվել 3-րդ եռամսյակում, պետք է ցույց տար 4-րդ եռամսյակում, այսինքն ստացվում է, որ 4-րդ եռամսյակում ինքը հարկը թաքցրել է, այս հարկը թաքցնելու համար 50% ստուգանվում է։ Հա, բայց այդ մարդը 3-րդ եռամսյակում ցույց է տվել, դրա համար նոր հարկային օրենսգրքով հանվել է, եթե նախորդում ցույց է տվել, մեկ ստուգման պերիոդի մասին է խոսքը, ինքը չի ստուգանվում։ Նաև հակառակը, 3-րդում պետք է ցույց տար, 4-րդում է ցույց տվել, սրա համար ընդհանրեն հիշում եք 25%, հա, օրական տուժերը 0.15%-ից դարել է 0.75%, որը ինքը էլի երկու անգամ միջել է, որտեղ մենք փաստարկում ենք, որ ինչի համար է 0.15%, եթե համարում եմ, որ ես պետության փողի մոտ պահում եմ, օգտագործում եմ, չեմ տալիս, հա, եթե տուժը, դա արդեն նշանակում է գոնե մի քիչ համադրենք, հա, բանկային տոկոսադրույքներին։ Ավել ցույց տրված հարկային վնասի մասով 20%-ը, հա, էլի այս պահին էլի ինքը ճիշտ չէ, ավել է ցույց տվել 20% ստուգանում է, որը էլի բիզնեսի համար շատ լուրջ խնդիր առաջացնում, եւ սա դարել է ոչ 1 միլիոն, ոչ մի բան, միլիոնից ավել 200,000 դրամ։ Հա, այստեղ շատ լուրջ խնդիր է այսօր ՀԴՄ-ների ստուգանքները եւ արտաժողովի ստուգանքները։ Երկամսյա ժամկետ է սահմանված ՀԴՄ-ի ստուգանքի համար, չի տալիս միանգամից կրկնապատկումը։ Հա, այդ կրկնապատկումները հանվել է։ Մի խոսքով, ընդհանուր առմամբ խնդիրները, որոնք մենք տեսնում ենք, ներկայացնում ենք եւ հանրակայան խորհրդի միջոցով փորձում ենք որոշակի, բայց այսօր կա խնդիր ձեր հնչեցրած հարցի հետ կապված, վարչապետի ամենօրյա իր, հա, ելույթների ժամանակ փոքր կամ ընդհանրապես բիզնեսին չանհանգստացնել, ավելորդ ստուգումներ չանել։ Ես դա իրականում առարկայական, ես մենք պետական համակարգ չենք, էլի որ իրանց մոտ հասկանանք ոնց հարվում ներքին հրահանգով ինչա, բայց հարկվճարողների շրջանակներից կա ինպուլսները, որ չեն մոտիկանում իրականում բիզնեսներին, շատ եւ շատ էականորեն փոփոխություն կա, բայց այդտեղ մի հատ ուրիշ վտանգ էլ կա, մի հատ ուրիշ ռիսկ էլ կա։ Փաստորեն ստացվում է, թե հարկվճարողների մոտ կան իրականում արդիկ, ովքեր որ տեսնում են, որ իրանց մոտ չեն, ու կարան հանգից ֆիսկալների չեսնեն։ Սա էլ մեկ ուրիշ խնդիր առաջացնում, որի լուծման համար ես իրոք էլի հակված եմ։ Այսինքն հենց տեսնում եմ, որ չկա այնտեղ ստուգում եւ չնշում։ Նայեք, հակառակ երկու կողմերն են։ Հարկային տեսուչը գնում անդադ անհանգստացնում է, վատ վարքագիծ է դրսեւորում, այսքան պետք է մտես, հենց այդ կոչված պլանայինը, որ ինքը տեղով մեկ ինքը մատ անհետություն, այլ պլան են դնում, այսքան պետք է մտես, էլ չեն նայում այդ մարդի չկա, պետք է անդադ գնում խեղդում են։ Հասկացանք, վերացվեց, հիմա պլան չկա, վերելուցների համակարգ կա, մարդը աշխատում է, համանման բիզնեսներ ինչպես են կարողանում, ինչ չափով են։ Հիմա երբ որ հետ է քաշվում, ասենք, պետական մարմինը, այլևս չի մոտիկանում բիզնեսին, այս բիզնեսը իրականում հո իդեալական լրիվ պարտաճանաչ չեն հարկվճարողները, սրանց մոտ էլ առաջանում է հակառակը, որ կարելի է չվճարել։ Այսինքն միանգամից նայում ես, մարդը իրականացնում է բիզնես, իր ՀԴՄ-ի ֆիսկալի թվով ինքը չի տեղավորվում նույնիսկ մի աշխատողի աշխատավարձ տա։
Եվ սա իրականում խնդիր է, որ անպատասխանատու անբարեխիղճների նկատմամբ պետք է միանշանակ կիրառվի, էլի ասենք որոշակի կոշտ գործիքակազմ, որպեսզի սրանց այդ նաև ինչ-որ վարակիչ բան չհանդիսանան երևույթ։ Շնորհակալ եմ։ Հարցը հետևյալն է, պարոն Մակարյանը մի փոքր անդրադարձավ, իհարկե ուրեմն հարկային օրենսգիրքը ընդհանրապես ստուգումները եւ այլը նաեւ ուղղված են ստվերը ուրեմն հարկման դաշտ բերելու խնդրին, և իշխանությունները են դրա մասին ասում, որ վարչապետը մասնավորապես, եթե ստվերը չհարկենք, այս երկիրը երկիր չի դառնա։ Հարցը հետևյալն է. Արդյոք այս նոր գործիքակազմը, ի նկատի ունեմ ուրեմն նոր օրենսգիրքը, ինքը հնարավորություն է տալու այդ հարկային բազան մեծացնելու, ստվերը դաշտ բերելու, արդյոք հենց օրենսգրքով է դա պայմանավորված, և տեսնում եք նաև այդ քաղաքական կամքը, որ ստվերը դաշտ բերվի, որովհետև տարբեր ըստ հաշվարկների Հայաստանում 30-ից մոտ 50% ստվերի մասին են խոսում։ Խնդրեմ, պարոն Համբարձյան, այդ ուրեմն հարգելի գործընկերներ, ես միշտ էլ բազմիցս ձևակերպել եմ, որ անկեղծ ես Հայաստանում ստվեր չեմ տեսնում, էլի ժողովուրդ, սա ստվեր չի, սա տեղը գիտեն, սա ի՞նչ նշանակում ստվեր։ Ստվերը դա տնտեսակ է, ասենք ստվերը դա այն է, որ ամբողջ ինստիտուտներն աշխատում չեն կարում։ Եթե այսօր փոքր էս պետության մեջ ուզեն պարոն Մակարյանի ձևակերպում հստակ է, ոչ ֆորմալ տնտեսություններ, սա դրանք ուրիշ բան են, ասենք չի ձևակերպել պարզապես։ Ես ստեղ մի հատ լուրջ խնդիր եմ տեսնում, ինչքան էլ կապենք մենք իրավական ակտերի կատարելագործման հետ, ինչքան էլ կապենք մենք միջավայրի բարելավման հետ, ամենայն դեպս ստեղ մարդկային գործոն կա, ֆակտոր կա մարդկային։ Հիմա հարցը նաև քաղաքական կամք տեսնում եմ, չեմ տեսնում, իհարկե եթե կա, չեմ տեսնում, եթե այսօր կա, արկա է, ո՞նց ենք տեսնում, հստակ կա, բայց որ տեղաշարժ արվում է այսօր ՊԵԿ համագարկում, հստակ արվում է, և աշխատանքից մարդիկ են հեռացվում, ազատվում, ես անկեղծ ասած մի քիչ էլ զարմանում եմ, որ այդ ազատվելով ասում են, բա ամեն դեպքում քրեորեն պատժելի արել կարել չի, ասում են ազատվում ենք, լավ, դու գնա գործ, էլ չի աշխատանքի չես։ Պատասխանատվության ինստիտուտը ընդհանրապես Հայաստանում, ասենք նախկին արվածների համար կամ չարվածների համար, այսպես ազատում են ու վերջ, էլի դրանով հարցը փակում են։ Ու սա այլ թեմա է, բայց ամեն դեպքում կա տենդենց, ու մենք շոֆելով, ասենք մեր ասոցիացիա անդամները շոֆելով հարկավճարողների հետ, կա է տենդենց, որ հարկավճարողը ասում, արա դե առաջ մի քիչ ավել հեշտ էր ստացվում, հեշտ ի՞նչ է, գնացեք սպիտակ դաշտում աշխատեք, ի՞նչ եք ուզում, հեշտ, ախրստանք էլ են չէ սովորել։ Դրա համար մարդկային գործոնը կա, ես դրա համար կարծում եմ, որ ժամանակ ապետ, չի կարա տենց բանալի, որ առավոտը քնիցել ենք, իդեալական պետություն ունենանք, մարդիկ լրիվ հարկերը վճարում են, պետական չինովնիկներ իրենք բարեխիղճ են, սա հեքիաթը չի լինի։ Շնորհակալություն, պարոն Մակարյան, նույն հարցը, բայց հետևյալ կոնտեքստից, բիզնեսի այսպես, իհարկե չինովնիկակազմը, չգիտեմ, ասում են նաև փորձագետները, ասում են պետք է բոլորը սպիտակ դաշտում աշխատեն, դա լավ է, կարևոր է եւ այլը, բայց երբ որ խոսում ես բիզնեսի հետ ու իրեն ասում ես, թեկուզ փոքր միջին բիզնեսը ներկայացնում, ու իրեն ասում ես, ինչու ես դու ստվերում աշխատում, որովհետև ստվերը կա ամենտեղ, եւ փոքրում կա, եւ միջինում կա, եւ խոշորում կա, ինքը ասում է, եթե ես սկսեմ ամբողջությամբ հարկերը վճարել, ես ուղղակի չեմ կարող գոյատևել, այսինքն ի՞նչն է խնդիրը, ի՞նչ պետք է արվի այս հարկային օրենսգրքում կամ վարչարարությունում, որպեսզի, չգիտեմ, դրույքաչափեր գուցե իջեցվի, հիմա Վրաստանում շահութահարկն են հանել, հա, որ մոտ $600 million փոս է առաջացնելու այս տարի, բայց հույս ունեմ, որ ինվեստիաների շնորհիվ այն կփակվի, ի՞նչ պետք է անել, որ այդ մարդիկ կարողանան սպիտակ դաշտում նորմալ գործունեություն ծավալել, խնդրեմ։ Նախ սկսենք նրանից, որ ոչ ֆորմալ տնտեսություն ընդհանրապես կամ ստվեր բոլոր երկրներն էլ ունեն, բայց քանի որ այլ երկրների, մյուս երկրների հարկային օրենսդրությունը բավականին կատարյալ է և վարչական նաև համակարգն է ճիշտ աշխատում, վարչարարական մեխանիզմը, դրանք շատ փոքր տոկոս ունեն, և այդ ցածր տոկոսը հիմնականում լինում է պանրված երբեմն շատ փոքր բարեխղճությամբ, բայց հիմնականում լինում է պանրված օրենսդրական որոշակի թերություններով, այսինքն երբեք օրենսդրությունը չի կարող 100% անոնց կատարյալ լինել, և այդ թերությունները միշտ կարող են առաջացնել այդ հնարավորությունները, որոնք որ ոչ ֆորմալ տնտեսություն գեներացնեն։ Հայաստանում բարձր է, որտեղ ոչ կատարյալ լինեն, գումարվել է նաև դիտավորյալ վարչարարությունը, և նաև բիզնեսի մեջ ներառվելով տարբեր տեսուչների, պաշտոնյաների, անձերի
մասնակցությունը։ Շահերի բախման։ Շահերի բախման։ Եվ դա առաջացրել հսկայական ծավալ, ինչպես դուք նշեցիք։ Դուք նշեցիք 30-50% դա հնայի մասով, բայց ասենք աշխատուժի մասով էլ կա 60%, 80% կամ ավել, հատկապես ծառայությունների ոլորտում, իսկ ծառայությունների ոլորտում էլ գիտենք արդեն, ասենք ում ռեստորաններում, ում կաֆեներում կամ ավելի շատ որ ծառայությունների ոլորտներում։ Եվ ինչ է ստացվել, որ դուք ասում եք նաև բաժելության մեխանիզմը չկա։ Բաժելության մեխանիզմ չկա, որտեղ այդ մարդիկ միասին են մասնակցել բոլորը։ Ում պատճեն, ով ում պատճի, ով ում համարի մեղավոր։ Այստեղ այդ խնդիրը կա նաև, որ մենք պետք է այդ տարանջատումը նախ կատարենք, որ հետո կարողանանք պատճել։ Հիմա ինչ վերաբերվում է կառավարության նաև քայլերին, ձեր նախորդ հարցին, որը կապվում է ոչ ֆորմալ տնտեսության հետ, հարցը այն է, որ կառավարությունը շատ լավ հաշվակետ տեսել է, որ միկրոբիզնես ու փոքր բիզնեսը առանձնապես հարկերի մասով էական դերակատարություն չունի բյուջեի համար։ Եթե նույնիսկ աշկերս փակենք, ասենք լավ, մի քիչ թեկուս թող ստվեր լինի, աշներս փակենք, բայց կարևորենք նրանց սոցիալական նշանակությունը երկրի սոցիալ-տնտեսական համատեքստում, որ նրանք որոշակի զբաղվածություն են ապահովում, որոշակի պետության բեռը թեթևացնում են, որ այդ անգործությունը կամ եթե աղքատությունը ավելանա, չընկնեն պետության վզին, նոր պարտավորություններ և նոր լարվածություն սոցիալական չառաջանա։ Երրորդ, միգրացիայի կանխարգելիչ նշանակություն ունեն, ունեն մուլտիպլիկատիվ էֆեկտ, որ լավից վատից մյուսներին սպասարկում են։ Այսինքն պետությունը իր լավն ու վատը պետք է ճիշտ գնահատի։ Նախկին ժամանակներում դա այդպես չէր, իմանալով դա, բոլոր դեպքերում եւ մոգ, միկրո եւ փոքր բիզնեսը հալածվում էին, ստուգվում էին հսկայական տուգանքներ, ՀԴՄ չխփելու կամ չգիտեմ ինչ, որովհետեւ այն ժամանակ կային այլ շահեր, որ ում չստուգեին եւ այդ պակասը պիտի լրացնային միկրո ու փոքր բիզնեսի հաշվին։ Հիմա պետությունը փորձում է տարանջատել եւ դրա համար է այդպես համարձակորեն ասում, որ շատ կարևոր դեպքերում, միջամտի հատկապես փոքր բիզնեսին ա վերաբերում այդ սանկցիան, այսպես ասած դրական իմաստով սանկցիան, այն առանձնապես չանհանգստացնել։ Հիմա եւ նաեւ Հայաստանի տնտեսության վիճակն ա դրան բերել։ Տեսեք, պատմականորեն մենք ունենք մի վիճակ, շատ հետաքրքիր, ախր ես մի քանի անգամ դա ասել եմ, բայց հարկավոր է, որ այդ հարցի մեջ մենք ավելի խորանանք։ Տեսեք, ասենք թե ունենք 90,000 տնտեսվարող սուբյեկտ, չէ՞, դրանց մեջ 55-56,000 միկրոբիզնես, 25,000-ի չափ փոքր բիզնես, ընդամենը 550-ատ միջին բիզնես, 2,000-ատ խոշոր հարկատու ու պրծավ մեր շարքը։ Այսինքն մեր կառուցվածքը տնտեսության, որը պահանված են իր տնտեսվարող սուբյեկտներով, միկրոն ու փոքրը գերակշռող են, բայց իրենք գերակշռող են թվականակով, բայց ոչ թե գերակշռող են, ասենք թե եկամուտների, այո, եւ այլ ասենք տեսանկյուններից։ Այսինքն դա ցույց է տալիս, որ իրենք տնտեսական առումով շատ թույլ են, շատ նվազ են, շատ հալածված են, շատ անհավասար իրավիճակներում։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք ստվերը կրճատելու մասին, ես մի առիթով ասել եմ եւ ուրախ եմ, որ անցած շաբաթ կառավարությունը նաեւ այդ որոշումը դրեց, այդ խնդիրը դրեց պետական մարմիններ առաջ։ Գործարար միջավայրը պետք է շատ արագ բարելավվի, որտեղ երբ որ մենք ստվերից հանենք, գցենք վատ գործարար միջավայրի մեջ, նույն տնտեսվարող սուբյեկտները, նրանք եղած վիճակում էլ ավելի կվատանան և ընդհանրապես կխորտակվեն։ Այսինքն գոնե ստվերում մնալով նրանք ինչ-որ մի խնդիր լուծում են դեռ սոցիալական տեսանկյունից և փոքր տնտեսական։ Ուրեմն գործարար միջավայրի բարեփոխման ընթացքը պետք է ավելի արագ լինի, քան ստվերի դեմ պայքարելու ընթացքն է, որպեսզի նա դուրս գա առողջ միջավայր, մտնի, կարողանա ֆիլտրվել, վատը իսկապես մաղվի։ Ես համաձայն եմ պարոն Համբարձումյանի հետ, ես ինքս նույնպես կողմ չեմ, որ փոքր բիզնեսը կամ որևէ բիզնեսի կատեգորիա օգտվելով չստուգվելու հնարավորություններից կամ գաղափարներից սկսի դա օգտագործել իր վնաս մնացածի, որտեղ մենք բոլոր դեպքերում հարկավոր մրցակցային միջավայր պետք է ապահովենք։ Եվ վերջին նախադասությունը ասեմ այս թեմայի շուրջը, այսօր ոչ ֆորմալ տնտեսությունը, այո, գործնեության կենսակերպ է դարձել, որովհետև դա պահանջված է նրանով, որ եթե նա ստվերային աշխատուժ է պահում, որ որոշակի իր հարկեր նվազեցնի, որ կարողանա այդքանով աշխատել, դա մի ձև է, եթե շրջանառության մաս է կամ այլ ձև է, այսինքն այսօրվա ցածր մոդեռնիզացիայի մակարդակը ձեռնարկություններում, այսօրվա անհամասար մրցակցությունը, գործարար միջավայրի դեռևս պխտորությունը և պետական գնումների հետ կապված դեր կոռումպացված մեխանիզմները, որոնք նոր են պարզեցվում, լավ է, որ ապրիլից արդեն նոր համակարգը կաշխատի, բավականին դրական լավ բաներ է կատարել կառավարությունը, բայց չնայած միջև դրան հասնել, այս բոլորը միասին վերցրած շատ տնտեսվարող սուբյեկտների ստիպում են ստերում մնալ, որպեսզի գոյատևեն։
եւ այդ գոյատևումը նրանում է կանում, իրենց ընտանիքները պահելու համերա միջոց է դարձել։ Դուք մի կարծեք, որ այնտեղ ինչ-որ մեծ գումարներ են իրականում աշխատում։ Սա է խնդիրը։ Շնորհակալություն։ Պարոն Եսոյան, նույն հարցը, բայց հետեւյալ այսպես ենթահարցով, հարկ վճարողների տեսանկյունից նայենք։ Ենթադրենք, մի պահ պատկերացնենք, որ Հայաստանում, չգիտեմ, իդեալականի մոտ վարչարարություն է իրականացվում և նորմալ հարկային օրենսգիրք է, միջավայրը հավասար է բոլորի համար, այս հարկային օրենսգիրքի նկատունեմ, որ հիմա ընդունվել է, և միջավայրը հավասար է բոլորի համար, այս դրույքաչափերով գոյություն ունեցող բիզնեսը կարող է դուրս գալ ստվերից ամբողջությամբ և հանգիստ աշխատել, թե ինքը ամեն դեպքում այս դրույքաչափերին չի դիմանա, խնդրեմ։ Ուրեմն կախված դրույքաչափերի հետ, ես դուք նշեցիք մի շատ կարևոր բան, պայմանները հավասար են, բոլորը գործում են հավասար պայմաններում, եթե պայմանները հավասար են, եթե դրույքաչափերը հնգապատկենք էլ սահմանված, բոլորն էլ կգործեն, որովհետև շատ տնտեսվարող սուբյեկտներ երբեմն ստվերի են գնում ինչու համար, հա, օրինակ մեկը վաճառում է մեկ հատ կոնֆետ, հա, որը ցույց չի տալիս ունենալով վարչարարական կամ այլ իր համար օբյեկտիվ ստվեր ապահովող լծակներ, ուժ, կարողություններ, հա, եւ ինքը հարկ չի վճարում, էժան է վաճառում այդ մի կոնֆետը, հա, եթե մեկ այլ տնտեսվարող սուբյեկտ, որը որ այդ կոնֆետը պետք է վաճառի եւ մեկ միավոր գործակցով հարկ վճարի, արդեն ինքը անհավասար պայմաններում է, ուզում է այդ գործակիցը լինի շատ փոքր, ուզում է լինի շատ մեծր, եթե մրցակցություն կա, ապա իհարկե այդ համապատասխան դրույքաչափերով հարկերը վճարելու համար միգուցե նաեւ որոշ տնտեսվարող սուբյեկտների մոտ ծառայությունների, ապրանքների իրացման, արտադրանքների իրացման համար որոշակի գնաճ տեղի ունենալ, բայց այդ գնաճը տնտեսությունը դինամիկ զարգացող զարգացման տեսանկյունից կարգավորվելու է եւ առաջարկը պահանջարկի հետ համապատասխանելու է եւ որևէ խնդիր չի լինելու, որովհետեւ եթե ես ձեզ ծառայություն եմ մատուցելու եւ ասելու եմ սա արժի 10,000 դրամ, իմ համար ինչ խնդիր, գումարեմ ավելացած արժեքի հարկի դրույքաչափը եւ այդ ծառայությունը սպառողից գանձեմ, չէ՞ որ դա իմ փողը չի, ես սպառողից վերցնում եմ, ընդամենը տալիս եմ պետությանը, որը որ իմ համար է, այդ պետությունը այդ տնտեսվարող սուբյեկտի համար նաեւ գործում է եւ ստեղծված է այդ անձանց համար, այդ իսկ պատճառով եթե մենք պայման ենք դնում հավասարություն, ապա ցանկացած դրույքաչափի, ցանկացած չափի սահմանված հարկի դեպքում տնտեսությունը կարող է գործել, ոչ միայն գոյատևել, այլ զարգանալ։ Շնորհակալ եմ, եւ վերջին հարցը իմ կողմից եւ դրանով գուցե նաեւ ամփոփենք, խոսքը վերաբերում է միջավայրին, վարչարարության ինչու՞ չէ նաև, եւ որը պետք է նպաստի, դրա մասին շատ է խոսվում, ինվեստիցիաների, ներդրումների ներգրավմանը, հա, Հայաստանում։ Անցած տարեվա տվյալները բավականին այսպես նեգատիվ էին Հայաստանի համար, որովհետև 100 միլիոնից մի քիչ ավել ռեալ այսպես սեկտորում ներդրումներ էին եղել, ինչը Վրաստանում տասնապատիկ անգամ ավել էր այդ նույն ներդրումները։ Պարոն Մակարյան, այս օրենսգրքի պայմաններում եւ վարչարարության փոփոխությունների միտումները ձեզ ինչ են հուշում, դրանք թույլ տալիս են նախ ներքին ներդրումները խրախուսել Հայաստանում, երկրորդը դրսից ներդրումներ բերել, որովհետեւ որքան էլ խոսենք դրսից ներդրումների մասին, եթե Հայաստանի բիզնեսմենը, հայաստանցի բիզնեսմենը ներդրում չի կատարում եւ դուրս է անում փողը Հայաստանից, դրսից ոչ մի բիզնեսմեն ռեալ, եթե քաղաքական նպատակներով չի ներդրում կատարում իհարկե, դժվար թե այսպես տնտեսական նպատակներով լուրջ ներդրումներ կատարի, խնդրեմ։ Եթե գանք օրեսգրքին, ապա կասեմ ոչ լիարժեք, որովհետև ես համարում եմ ներկայիս հարկային օրեսգրքը, որը պետք է կիրառվի 18 թվականից արդեն, ավելի շատ անցումային նշանակություն կունենա այս խնդիրների ճանապարհին։ Մենք չենք կարող միանգամից այս բոլոր պրոբլեմները կարգավորել եւ իդեալական իրավիճակ ստեղծենք, ու տնտեսությունը ինքը շատ եւ մարդկանց մտածելակերպը շատ իներցիոն է, մենք այդ իներցիան մեկ տարում չենք հաղթարի, բնականաբար օրենսգրքից ֆանտաստիկ բաներ սпасել, որ նոր օրենսգիրքը էական խնդիր կլուծի, ոչ, կլուծի երևի մի 50-60%-ով լավագույն դեպքում, բայց դա էլի շատ էական է, որովհետև այնտեղ բավականին արդեն
խնդիրներ կանխարգելիչ բնույթով ներառվել են, հաշվի առնվել են։ Բայց ներդրումներին խթանելու համար կան նաև այլ մեխանիզմներ, եւ նաեւ օրենսդրությունը պետք է լավացվի, որ այդքան էլ դեռ հաջող չի, նույնիսկ նոր գրված տարբերակը այդքան լիարժեք չի։ Օրինակ նույն Վրաստանի օրինակում այնտեղ կան շատ հետարքիր մոդելներ անշարժ գույքի տրամադրման եւ ասենք թե ներդրումների չափից ելնելով պետությունը ինչպիսի սուբսիդավորման կամ ինչպիսի ազատականացված ռեժիմներ է դնում։ Հայաստանի ներդրումային միջավայրը, որոնց դեպքերում չնայած հիմա մենք տեսեք կոռուպցիայի դեմ ենք պայքարում, ստվերի նորեզգիրք են մտնում, աշխատանքային նորեզգիրքն ենք լավացրել, հիմա նորից ենք մարդ ամսին ենթադրվում, որ պետք է փոփոխվի, էլի կլավացվի եւ այլ, բայց չգրված օրենքները դեռ շարունակում են բազմաթիվ աշխատել։ Ամբողջ համակարգի, ամբողջ ներդրողների հիմնական պաշտպանը դատական համակարգն է։ Բոլոր օրենքների թերությունները, բոլոր օրենքների խախտումները, բոլոր անձնական ֆակտորներով, գործոններով պահանջված երևույթները պետք է կարգավորվեն դատական համակարգում, դատարաններում, որոնք որ այսօր բարձր կոռումպացված մարմիններ են, ոչ պրոֆեսիոնալ, նաև կասեի, դատական իրավունքի եւ դատական, ուրեմն, եւ քրեական օրենսգրքի եւ այլ օրենսդրական գործոնների օգտագործման նաեւ տեսանկյունից։ Դատավորի անձը շատ որոշիչ է ի տարբերություն այլ երկրների, եւ այդ տեսանկյունից մենք նաեւ շատ պետք է ուշադրություն դարձնենք դատական համակարգի վրա։ Եվ ճիշտ է, քրեականացման հետ կապված, ասենք, հոդվածներ են փոխվում, հիմա ինչ որ բաներ կփոխվեն, սնանկացման օրինակ օրենքի մասին մենք նամակով դիմել ենք արդեն հանրապետության վարչապետին, որ օրենքը ոտից գլուխ վերանայվի եւ այլն, բայց դատական համակարգի դերը մեծ կլինի, որտեղ դատական համակարգը այն դրական օպոնենտային ինստիտուտն է, որը անկողմնակալ որոշումներով պետք է կարգավորի մնացած բոլոր երևույթները։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ այս խնդրին, ես նաև մի բան կարող եմ ասել, որ Պետական Եկամուտների Կոմիտեն հիմա ձգտում է իհարկե լավացնել, մենք այդ նաև խորհրդում լինելով, ինչպես պարոն Համարծումյանը նշեց, մենք մասնակցում ենք, տեսնում ենք ցանկությունը պեկի նաև նախագահի եւ իր թիմի կադրեր փոխելու, նույնիսկ մեզանից է ուզում առաջարկներ ստանալ եւ այլն, ազատվելու այն ՕԲԽՍՀ-ային քնչական մտածելակերպի կասկածամիտ այն մարդկանց թիմից, որոնք որ այսօր մխրճվել են այդ համակարգի մեջ, հիմնականում հենց կոռուպցիայով զբաղվելու համար, նաև իրենց սեփական բիզնեսներն են ստեղծել, բայց այդ համակարգն էլ բարդ է, այնտեղ հազարավոր մարդիկ կան, այդ համակարգի կրթելը, փոխելը լուրջ ինստիտուցիոնալ խնդիր է հանդիսանում, որը պետք է արվի։ Ես կարծում եմ, որ եթե մենք այսպիսի տեմպերով գնանք, ինչպես որ հիմա կառավարությունը էֆեկտիվ մի քանի ուղություններով աշխատում է, մեզ երևի հարկնի 2-3 տարի, որ մենք գանք ձեր արդեն ասած հարցի խնդրին։ Երևի մենք ակնկալենք 20 թվականը մեր համար այն շեմը, որի դեպքում ավելի թափանցիկ, ավելի, ուրեմն, անկողմնակալ երևույթներ կարող են գրանցել։ Շնորհակալություն լավատեսության համար։ Խնդրեմ, պարոն Եսայան, դուք հետո նույն հարցի վերաբերյալ, հետո դուք պարոն Ամբարսյան։ Ես կուզենամ մեկ դիտարկում կատարել, ինչպես դուք ասացիք, այդ հարցին մոտենալու համար անհրաժեշտ է միգուցե եւ քաղաքական կամք, սակայն այդ քաղաքական կամքը կարծում եմ, որ միանշանակ եթե լինի էլ, ապա պետք է նպատակաուղված լինի քաղաքական իշխանությունների շահերի իրականացմանը։ Ես մեկ բան եմ մաղթում, խնդրում Հայաստանի Հանրապետության ակտիվ հասարակական հասարակության մեջ ակտիվ անձանցից, այ իրենց կողմից պետք է հասարակական կամք լինի, այս թե ոչ ֆորմալ տնտեսության, ստվերի, կոռուպցիայի եւ բազմաթիվ ոչ ցանկալի երևույթների դեմ պայքարում իրենց ներուժը դնելու։ Այ պարզապես մեկ բան խնդրանք այդ ակտիվ հասարակական դիրքորոշում ունեցող անձանցից, այդ թվում լրագրողներից, ձգտեք բոլորդ, որպիսի ձեր դիմաց կանգնած ցանկացած տնտեսվարող սուբյեկտ կամ ցանկացած պաշտոնատար գործի օրենքի սահմաններում, վճարի հարկերը պահանջեք, որ նա վճարի։ Դրանում ամեն մեկը կարող է իր փոքրիկ ներդրումն ունենալ։ Ցանկացած գնում կատարելուց պահանջեք, որպիսի ֆիսկալ փաստաթուղթ ներկայացնեն, ցանկացած ծախսեր կատարելուց պահանջեք, որպիսի հարկային հաշիվներ եւ հարկվող փաստաթղթեր ներկայացնեն, դա կլինի հասարակության կամքը, որպիսի դիմացինից պահանջելով նաեւ իրենք նույնպես հրաժարվեն այդ արատավոր երևույթներից։ Իսկ թվում է դա է այն քաղաքական թե հասարակական նախադրյալը, որը մեզ կբերի ավելի հավասար մրցակցության։ Եվ նաև կուզենեի անդրադառնալ
դատական իմ կոլեգայի նշած դատական համակարգի հետ կապված հարցերին, ես ցանկանամ, որ բոլորս դիտենք դատարանները, դա դատական իշխանություն որպես առանձին, և որևէ ձևով չտեսնենք դատական իշխանությունը ավելի նվազ կարևոր, քան իշխանության որևէ այլ ճյուղ, և այնտեղ ակնկալենք մեր բոլոր խնդիրների, այն սխալ վերաբերմունքի, սխալ պատասխանատվության ենթարկվելու և ոչ ճիշտ վարչարարության լուծումները դատական իշխանությունում ակնկալենք։ Այսքան։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Համարսյան։ Ներդրումային միջավայրի հետ կապված, ես էլ անկեղծ ասած պարոն Մակարյանի պես լավատես եմ, ինչի համար, որովհետև տեղաշարժ կա, չէ, իրականում տեղաշարժ կա, այն հենց մեր գործընկեր պարոն Մակարյանի ասածը, որ այսօր Պետականությունների կոմիտեի նախագահ նույնիսկ մեզ առաջարկում, ասում ատեղ եկեք միասին օգնենք, էլի ձերբազատվենք, եկեք ում եք տեսնում, առաջարկում, ով կուզի ձեզնից տեսության պետ աշխատի, գնացեք մաքուր դաշտ բերեք, այս հա կոչեր են, որոնք չեն եղել միջև այսօր, սա սուբյեկտիվ կողմից, օբյեկտիվ կողմից, դրանք խաղի կանոնները, որոնք որ սահմանվում են, հա, հասարակության համար, բիզնես միջավայրի խաղի կանոնների հետ կապված, կա իրականում հարկային օրենսգրքում լավ տեղաշարժն էր։ Այստեղ ճիշտ ասած մի քիչ դիմադրություն ստացավ շահաբաժիների հարկումը, բայց էլի մենք մեր դիրքորսում ճիշտ է, մենք էլ ենք ասում, լավ, հիմա հարկում ենք շահաբաժին, ընդ որում օտար երկրան ավելի շատ կրկնակի, քան մեր ներքին ներդրողներին, այսինքն մեր ռեզիդենտների շահաբաժինը 5%, օտար երկրան 10%, բայց ստենց էլ ասեմ, էլ այս պահին ես չի, որ միջև հիմա ենքան է ներդրում արել, որ հենց սկսենք հարկել, նվազելու է, այսինքն եթե ներդրում չեն անում, չկապենք էլ այդքան շահաբաժինը հարկել չհարկելու հանգամանքի հետ, ավելի շատ հասկանանք ինչի է այսօրվա մեր միջավայրը ոչ բարենպաստ, որտեղ որ մարդիկ ներդրում չեն ցանկանում անել, այդ թվում նաև ներքին, ես այդքան շատ արտաքինի վրա չեմ, ճիշտ եք ասում, ներքին ներդրողն էլ պետք է անդադ, եթե ներսում է ներդրում անում, որտեղ ինչ-որ ֆինանսական կապիտալը հոսում է, ինքը չի մնում պարապ երբեք, եթե ստեղ չի արվում, դուրս է հոսում, միանշանակ էլի կա այդ տենդենսը, հիմա հա այդ հոսունությունը նա չի կարա մնա, նա ժամանակի պես արագ հոսում է, հիմա պետք է հասկանանք ինչն է պատճառը, եւ արդեն ուսումնասիրվել են, կան շատ լուրջ արդեն վերլուծություններ, որոնք են հենց այդ վարչարական գործիքակազմը, որ կիրառվում էր, հիմա արդեն ինչքան ժամանակա չի կիրառվում, արդիկ սկսել են շնչելը, և միանշանակ ստեք ուզեի էլի ես ներդրումային միջավայրում առանձնացնեի շատ կարևոր հանգամանք, որի մասին անդրադարձավ էլի մեր պարոն Մակարյանը, խոսքը ՓՄՁ ոլորտին, եթե ՓՄՁ-ին դիտենք որպես պետական եկամուտներ ապահովող մի առանձին խումբ, սա ուրիշ բան է, որը իրականություն չէ, բայց երբ ՓՄՁ-ն դիտում ենք որպես սոցիալական լարվածությունը մեղմացնող, ստեղ իրականում հնարավոր է տալ, իրականում կարելի է հրաժարվել, բայց մի կարևոր հանգամանքով պայմանավորված, որ չլինի այնպես, որ թացը չորի հետ խառնի, այսինքն խոշորները փորձեն ՓՄՁ-ի ձևակերպ, սա ամենաչարիքն է, կիսվեն, տրոհվեն և սրատակ, իսկ սա պեկի գործառույթն է, և մարդիկ հստակ հենց կամքը ցուցաբերվում է, ոնց որ այսօրվա պեկի ղեկավարությունը հստակ դրել է, և մենք տեսնում ենք իրականում, ոնց են արագ փոխկապակցվածներ հանում, բացահայտում, ես տրամադրված եմ շատ լավ ասացության, որ իրականում լավ է լինելու, հա, 2020 թվականն է ասում, աստված միջև 2020-ը լրիվ հա բարելավի, դա իդեալական չի լինի բնականաբար, բայց մեծ տեղաշարժ կլինի։ Շնորհակալություն, կարևոր է իհարկե այդ թիրախային ցուցանիշը նշելը կարևոր է, բայց կարևոր է, որ մինչև այդ գնալով ներդրումները նորից չպակասեն, էլի, այսպես ասած, մինչ սպասենք 2025-ից։ Լավ, շնորհակալ եմ ձեզ քննարկման մասնակցելու համար, իհարկե եղել են միշտ պետություններ, մենք միակը չենք աշխարհում, որ այսպես թրիչքներ են գրանցել, թե տնտեսական զարգացման, թե հարկային վարչարարության, ուղղակի պետք է եղել քաղաքական կամ հստակ նպատակադրվածություն, և դրա իրականացնելու համար բավարար ուժ, եռանդ և ջանք։ Ամեն դեպքում ես ինձ մնում է հիշեցնել, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում հարկային և տեսչական ստուգումների խնդիրը բիզնես ոլորտում թեմայով, մեր բանախոսներն էին Վագն Համբարձումյանը, Գագիկ Մակարյանը և Արմեն Եսոյանը։ Շնորհակալ եմ ձեզ քննարկմանը մասնակցելու համար, մինչ նոր հանդիպում։